Ողջույն, հնում Ուրալը համարվել է երկրագնդի քարե առանցքը, ներկայացնեմ հետևյալ գիրքը։ Գիրքի հեղինակը Վլադիմիր Պետրուխին, Կարալաֆինսկիի միֆը, գիրքը հրատարակել է Միֆ հրատարակչություն 2023 թվականին։ Ուգրոֆինական ժողովուրդները, ֆինները, կարելները, էստոնացիները, հունգարացիները և նրանց ազգակից սաամները, ումներ անվանում ենք լոպարիներ, ուրալյան լեզվաընտանիքին պատկանող ժողովուրդներ են։ Ուգրոֆինների նախաքրիստոնեական կրոնի մշակույթի մասին տեղեկությունները սակավ են։ 16-րդ դարում եպիսկոպոս Միքայել Ագրիկոլան հավաքել է իր ժամանակ պահպանված բանավոր տեղեկությունները հեթանոս աստվածների, հերոսների մասին։ Պահպանվել են բազմաթիվ ժայռապատկերներ, երգեր, ռունաներ նվիրված հեթանոս աստվածներին, հերոսներին, աստվածածված կենդանիներին։ Նրանց միջոցով մենք իմանում ենք գլխավոր աստված Ծերունի, բերքի և եղանակի աստված Ուկոյի և նրա կնոջ Ռաունի, որսորդների հովանավոր Խիսիի, անդրաշխարհի աստված Մանայի կամ Տուունի և այլ աստվածների և ոգիների մասին։ Անդրաշխարհը կոչվում էր Տուոնելա կամ Մանալա։ Այն գտնվում էր հեռավոր ցրտաշունչ Պոխյոլա երկրում։ Ուգրոֆինների էպոսը Կալեվալան է, վերջինից գլխավոր հերոսը Վայնանմեյնենն է։ Կալեվալա էպոսի ժամանակակից մշակված տարբերակը 1849 թվականին ներկայացրել է բանահավաք Էլիաս Լյոնրոտը։ Կան բազմաթիվ զուգահեռներ ուգրոֆինական և հնդեվրոպական հավատալիքների միջև։ Ուգրոֆինները աստվածացնում էին արջերին, եղջերուներին, ձկներին և այլն։ Ուգրոֆինների համար մեծ դեր էին խաղում անտառը, ոսորդությունը, ձկնորսությունը, կենաց ծառը առօրյա կյանքում։ Գրքում առանձին բաժնով ներկայացված են էստոնացիների և ազգակից սաամների կամ լոպարիների լեգենդները։ Գիրքը հետաքրքիր կլինի Ֆինլանդիայի, Էստոնիայի և հյուսիսային ժողովուրդների պատմությամբ և մշակույթով հետաքրքրվող լայն շրջանակին։ Շնորհակալություն ուշադրության համար։